Ողջույն բոլորին, եթերում The Point-ն է, վաղուց եթեր դուրս չենք եկել ես ու Հայկը, ու այս բանը ստեղ տաղավարում գլխարկներով նստած, ես ինչ բան է, որ գլխարկներով եք նստած, արև չի ժողովուրդ ջան, ուղղակի քարոզարշավը սկսել է, ինչպես բոլորդ արդեն գիտեք, արդեն եռում է քարոզարշավը, մենք այսօր քարոզարշավից ենք եկել, Հայկը հոգնած չի, տեսքն է հոգնածի, չմտածեք ինքը հոգնած է, այսօր երևի մի 20,000 քայլած կլինի։ Անկեղծ ասած գլխարկները նոր ենք վերցրել, չենք հացել, արևի տակ ենք մնացել, վարվել ենք, բայց ոչինչ։ Նաև քարոզարշավը նման բաներ է պահանջում։ Այսօր նոր նորքում ենք եղել, շատ լավ ակտիվ քարոզարշավ ենք ունեցել։ Ամփոփում անենք, էլի։ Հա, շենքերի բակերում հիմնականում քարոզարշավ ենք արել, Գայի պողոտայում էինք քարոզարշավ անում Շուկայի հատվածում ու շատ դրական էր։ Մի դրական բան եմ ուզում անդրադառնալ, ոչ թե այն առումով թե մեր քաղաքացիները ինչպես են տրամադրված եւ որ ուժին են ընտրելու, այդ հեսակ բան կանենք, խոսենք, բայց մի շատ դրական բան կա, կարծես թե մեր քաղաքացիների մոտ այն հին բանը փոխվել է, բուկլետ չվերցնելու մարդկանցից եւ այլն։ Հա, ես էլ նկատեցի։ Հետաքրքրվածություն կա, ես նույնիսկ որ բուկլետ էինք տալիս մարդկանց, ես նկատեցի, որ հետո երբ որ քայլում էինք, մարդիկ բացում նայում էին, հետաքրքիր էր իրանց այդ բուկլետների մեջ ինչա գրված եւ այնքան ուրախ եմ, որ նաեւ Վազգենն ա եղել դրա առաջարկներից մեկը, որ մեր բուկլետի մեջ իրոք բովանդակային բան լինի գրված, որովհետեւ նայում եմ ուժեր կան, ասենք բուկլետը գիրք է, չգիտեմ, այդ մարդիկ այդ գիրքը երբ պիտի կարդան վերջացնեն։ Հաս գրքի կազմած գիրքը։ Եվ ուզում եմ նաեւ քեզ շնորհակալություն ասեմ, որովհետեւ դու եղել ես այդ բուկլետի բովանդակային մասի ջատագովներից մեկը եւ ես շատ ուրախ եմ, որ այդ փոխվել է մեր քաղաքացիների մոտ եւ քանի որ խոսեցինք դրանից, ուզում եմ եւս մեկ անգամ կոչ անել Ժորժ ջան։ Խնդրում եմ, վերցրեք բոլորի բուկլետները, այն գուբերնիստներին էլ վերցրեք, անկախականներին էլ վերցրեք։ Կարդացեք, ես համոզված եմ, հենց կարդակ շատ հեշտ է լինելու այդ ընտրությունը կատարելը։ Ուրեմն այսօր առավոտը ես մասիվում ասեցի, ամսի 9-ն է այսօր, հաղթանակի օրներ միշտ նշել ենք հաղթանակի օր, սովետական միությունը հաղթել է Գերմանիային ու այդ օրը ֆիքսվել է ու նշել ենք հաղթանակի օր, բայց ժողովուրդ ջան, այս հաղթանակի օրը մի քիչ պետքա մենք վերաիմաստավորենք։ Նախ Շուշիի հաղթանակի օրն էլ ենք նշել ամսի 9-ին, բայց երկու ձևով էլ մենք պարտվեցինք պատերազմում եւ Շուշիի մասով պարտվեցինք ու ռազմական ճանապարհով պարտվեցինք, Արցախը էլ մերը չի, մեր մեղքներ, ինչ ասած, մեր մեղքներ որ պարտվեցինք ու սովետական միությունն էլ պարտված դուրս եկավ այս պատերազմից, ինչ իմաստով պարտված դուրս եկավ, որովհետեւ յուրաքանչյուր միջին վիճակագրական ռուս երազում է լինի միջին վիճակագրական ճապոնացու ու կամ գերմանացու փոխարեն։ Հիմա ով կարող ինձ բացատրի ոնց հաղթե սովետական միությունը, եթե միջին վիճակագրական ռուսը երազում է լինի միջին վիճակագրական ճապոնացու կամ գերմանացու փոխարեն ու այսօր Ռուսաստանում էլ պարադեր, այդ պարադից էլ եմ երկու բառ ասել, հեսա կանրադառնանք այդ պարադին կամ կարճ ասենք ու անցնենք առաջ պարադում Վլադիմիր Պուտինը վախեցած էր, որովհետև Զելենսկի անօթաչուները արդեն հասնում են Մոսկվա։ Մեր ընկերներից ավագ ընկերներից մեկը միշտ օրինակ է բերում այդ հաղթանակի հետ կապված, ասում է լավ այդ հաղթանակ եղավ, բայց դրանից հետո օրինակ Ռուսաստանում մարդիկ Mercedes են քշում ու իրա վրա գրում են նա Բերլին։ Այս պարադոքս է եւ սա խոսում է ոչ թե իրոք հաղթանակի մասին, սա խոսում է այդ հաղթանակը չարժևորելու մասին, որովհետեւ եթե դու հաղթում ես ինչ-որ պատերազմում կամ ինչ-որ գաղափարական հաղթանակ ես ստանում, պարտադիր չի պատերազմում, էլի։ Եվ եթե այդ գաղափարը մնում է ինքը ստատիկ այդ ժամանակվա մեջ ու դու 21-րդ դարում ապրում ես այդ ժամանակում, այդ հաղթանակը չգիտեմ, վերածվում է մի հատ պարադոքսի, որ դու էլ չես տեղավորվում դրա մեջ, էլի։ Եվ օրինակ այդպիսի հաղթանակներից որ խոսացիր, երեք քարոզարշավը քանի որ շատ ակտիվ էր, ես գիշերը անդադած մեդիայում էի եւ ուրեմն ասում է երկրի բյուջեն ժողովրդի փողն է։ Գիտես ով այս խոսքերի հեղինակը։ Գիտեմ ով այս խոսքերի հեղինակը, ես չեմ ուզում անունը բարձրաձայնեմ, դու բարձրաձայն։ Ուրեմն այս խոսքերի հեղինակը այս ընտրությունների մասնակից գլխավոր
Պարտվողը։ Գլխավոր պարտվողն է եւ գլխավոր գուբերնիստներից մեկն է, ինքը այդ գուբերնատորն է բոլորի էլի։ Ընդ որում այս մարդը Ռոբերտ Քոչյանն է երկրորդ նախագահ եւ ինքը մեղադրվում է շուրջ $200 միլիոն պետական բյուջեից կամ այտենց ինչ որ այտենց ասեմ $200 միլիոն դատախազությունը ոնց է պահանջում է իրենց որ դատի չտան մեզ էլի։ Հա այս Քոչյանի եւ Պուտինի համեմատությունն է։ Պուտինն էլ որպես Ռուսաստանի նախագահ մնացել է 20-րդ դարի տրամաբանության մեջ, Ռոբերտ Քոչյանը հասել է 21-րդ դար եւ մնացել է 2001-2002 թվականների տրամաբանության մեջ ու ինքն թվում է թե ինքը ինչ ուզի խոսա եւ մարդիկ չեն իմանալու դրա մասին։ Մի ուրիշ խեղկատակություն է մերեք նկատել, ուրեմն ուժերից մեկը, որը որ հայտարարում է, որ ինքը հաջորդ վարչապետն է լինելու, ուրեմն սովորաբար քարոզարշավները այն տրամաբանության մեջ են, մարդիկ գնում են ինչ-որ թաղամասեր եւ համոզում են, որ իրենց ծրագիրը կամ իրանք լավն են, կամ մեր բարագեն մենք ոնց է գնում ենք, ասում են Ժորժ ջան, ընտրությունը անկախության եւ գուբերնիստական կարդացեք մեր ծրագիրը, ասում ենք անկախության եւ այնպես չի որ դա շատ այտենց բան խոսքեր է եւ մենք կապացնենք որ այտենց է անկախության եւ գուբերնիայի միջեւ է։ Ուրեմն ուժերից մեկը, այդ որ հայտարարում է, որ ինքը հաջորդ վարչապետն է, այս իր թիմակիցներին հրավիրել իր տան հայատ ու ինչ որ բան է ասում։ Ինքը չի գնում մարդկանց մոտ, իր ուժը չի գնում մարդկանց մոտ, իրանք ասում են եկեք մեր տուն մենք կասենք, այս դրամաբանության մեջ էլ իրանք կառավարելու են այս երկիրը, եթե հանգարց հաջողություն։ Դե դրա համար էլ Հայկ ջան, իրանք հավաքելու են, ես ասել եմ էլի մի առիթով, որ այս ուժեղ Հայաստանին սատարողները ամաչելու են իրանք շրջապատի աշկերին նայեն։ Ինչի համար են ամաչելու, որովհետև հələ մինչև ընտրություններ մի ամիս ժամանակ ունենք, մինչև ընտրություններ շատ հավանական է, որ իրանք արգել են ընտրություններին մասնակցել է։ Եթե չարգել են էլ, այս փող բաժանելն են արգելելու, ու իրանք խայտառակ քիչ քվեն հավաքելու, Հայկ ջան։ Այս երբ որ դուս են գալիս իրանք շրջապատում ինչ որ մարդիկ, տենց 2 կոպեկի համար 10-ով կաներ այդ բառը սենց չակերտներով էլի 10-ով կաներ են տեսնում որ ուժեղ Հայաստանի համար քվեներ հավաքեն, Ժորժ ջան, դուք ամաչելու եք ձեր շրջապատի աշկերին նայեք, ամաչելու եք, որովհետև խայտառակ քիչ քվեները հավաքելու Սամվել Կարապետյանը, ու вообще Սամվել Կարապետյանը կարար ընդհանրապես չխոսար, եթե ընդհանրապես չխոսար, հաստատ մի քիչ ավելի լավ վիճակում կլինեին իրանք, հիմա որ սկսեց խոսալ, այն բանը, որ բառն է Ընտրարշավ, չէ հաղթարշավ պիտի ասի։ Հաղթարշավ թե ընտրարշավ բառն է։ Բերերը դե ամոթ այց ավտանեմ։ Եկել ես ուզում ես դառնաս երկրի վարչապետ, 2 բառ չես կարող իրար կապես։ Եկել ես կամ ինչ եք вообще առաջարկում դուք։ Ու քաղաքական ուժերը եկել որոշել են մասնակցեն ընտրություններին։ 19 քաղաքական ուժ կա ընտրություններին մասնակցող։ Այդ 19 քաղաքական ուժից եւ 3-ի կամ 4-ի մոտ եմ ես նկատել, որ ինչ որ ծրագիր կա, որ առաջարկում են, օրինակ մենք ախպեր հանրապետություն կուսակցությունը առաջարկում ասում է Ժողովուրդ ջան, մեր հանքարդյունաբերությունը պետքա զարգացնենք։ Ճիշտ է, մի քիչ բնապահպանական խնդիրներ կունենանք, ասում են որ բնապահպանները ու չնայած այս 21-րդ դարի տեխնոլոգիաներով շատ աննշան են ելնելու այդ բնապահպանական խնդիրները։ Բնապահպանները ախպեր կհելնենք ասեն վատա որ այտենց երկրի ընդերքից օգտակար հանածոները հանում եք, բայց կզարգացնենք հանքարդյունաբերությունը, պղինձի հանքաքարից կստանանք, պղինձ կձուլենք, պղինձից ձուլակտորից կձուլենք, խողովակ կձուլենք, հաղորդալար ու նորմալ ախպեր ջան կտանենք, կվաճառենք շուկաներում նորմալ 4 անգամ, 5 անգամ կհնգապատկենք մեր այսօրվա բյուջեն։ Բազալտից Հայաստանի Հանրապետությունում լիքը բազալտ կա։ Բազալտից բազալտաթել ենք սարքելու, տանելու ենք, վաճառելու ենք։ Մեր ջրամբարները Արամ Սարգսյանը այս 10 տարի ասում է 14 հատ առնվազն 14 հատ ջրամբար է պետք Հայաստանի Հանրապետության։ Բան են այս քաղաքացիական պայմանագիրը վերջես 2 տարվա ընթացքում որոշեցին հա որ կարելի է ջրամբարներ սարքել, որ 10 տարի առաջվանից սարքեի 7 միլիարդ խորանարդ մետր ջուրը կուտակածել նեիք, համ կծախեինք, համ մենք լիքը ջուր կունենայինք։ Որոշել ենք որ կարճ խոսենք, բայց կարծում եմ շատ կարևոր թեմայի անդրադարձա, ընդ որում քաղաքացիական պայմանագիրն անդրադարձա, որովհետև
այսօրվա մեր խորհրդարանը բալանսավորված խորհրդարան չի, պետքա դա էլ մենք ասենք, այդ որ խոսում ենք, ասենք բալանսավորված քաղաքական, բալանսավորված խորհրդական չի, կան ռուսամետներ եւ կան բալանսավորողներ։ Բալանսավորողների մեջ էլ ավելի շատ ռուսամետներն են։ Բալանսավորողները բոլորս էլ գիտեն, չէ՞ որ երբ որ գալիս այս քարոզարշավի շրջանակներից բալանսավորողները սկսում են բանել հակառուսական շատ թեզեր իրենց մոտ էլ առաջանում հույս ունեն գաղափարապես իրենք հասկանում են որ Ռուսաստանի շատ կախվածությունը վտանգավոր է բայց մի շատ կարևոր բան է ասացի ես ուզում եմ երկու համեմատություն տանեմ հանրապետություն կուսակցության եւ իշխանության միջև ընդ որում այն մյուս գուբերնիստներին չեմ արադար որտեղ դրանք այդպես կենսական խնդիրներից չեն խոսում ոչ մի կարևոր բանից չեն խոսում ուրեմն ցես երկու կարևոր բան կա բայց իրենց վրա էլ օրինակ կբերեմ ջրամբարների հարցով հանրապետություն կուսակցությունը ասում է լավ է որ դուք տասած ջրամբարի ծրագիր եք գրել, բայց Ժորժ ջան, այդ քիչ է։ Մեզ 14 ջրամբար է պետք։ Եվ երկրորդ ասում է ջուրը մենք պետքա վաճառենք արաբական շուկայում, որովհետև արաբական շուկայում ջուրը այսօր ավելի թանկ է, քան նավթը։ Քաղաքացիական պայմանագիրը գերա 10 ջրամբար, գրել է որ ջուրը անբարելու համար, ինքը չգիտե ջուրը ինչ պիտի անի հետո։ Եվ սա շատ կոնկրետ տարբերության մասին է օրինակ խոսում։ Մենք ո՞նց ենք պատկերացնում այդ ջրամբարում ինչ պիտի լինի, եւ իրանք ինչ են պատկերացնում։ Եվ երկրորդ խնդրեմը, դες խոսում ես բանից ծրագրերից, գիտես ծրագիրը պետք է ինքը բանավիճելու տեղ թողի։ Այն ծրագիրը, որը բանավիճելու տեղ չի թողում, դա ծրագիր չի, դա այդպես խեղկատակությունա կամ չգիտեմ ինչ է, էլի ոչ մեկ չի կարող 100%-անոց ծրագիր գրի։ Ուրեմն օրինակ հանրապետություն կուսակցությունը ասում է իր ծրագրի մեջ տնտեսական մասով ասում է փոքր եւ միջին բիզնեսի աջակցությունը օրինակ պատկերացնում է Amazon-ին Հայաստան բերելով։ Որտեւ դա փոքր եւ միջին բիզնեսի համար հեղափոխական ծրագիր է եւ մենք անդադ այստեղ ես ու դու շատ ենք խոսել դրա մասին։ Հիմա այս գուբերնիստները ասում են փոքր ու միջին բիզնեսին պետք է ազատենք հարկերից։ Հիմա կա մի ուժ մեր ուժը հանրապետություն կուսակցությունը, որը բանավիճելու թող է թողում, որովհետև ես շատ եմ նկատել, ասում են ոնց եք բերելու Amazon-ը, որ կա Wildberries-ն ու Ozon-ը ինչ պիտի անեն, ասես չգիտեմ, ասես ինչ-որ բաներ, հա։ Սրանք գրել են մի հատ բան, որը բանավիճելու տեղ չի թողում, որովհետև մարդկանց 99% ասում լավ, այս ապուշություն է, էլի, այսինքն ինչ անշանակում հարկ չտալ, բա ով պիտի կամ ինչ անշանակում մի դրամանոց վարչապետ, բայց վարչապետ, այսինքն վարչապետին, որ աշխարհակահաղական կենտրոնը շատ տա, ինքը իր ուզածով է անելու։ Այս խեղ կատակ, ընդ որում ես ու դու ամենաառավոտը իրանք էլ են բանավիճելու տեղ թողում, բայց աշխարհակահաղական կենտրոնների համար, է, բանավիճելու տեղ։ Ես միշտ գալիս եմ նրան, որ այս ամեն ինչը մեր երկրում շուտվանից է կառուցված եղել, այս դրամաբանությունը հենց այնց Սամվել Կարապետյանը օթից չի եկել ընկել այս երկիր։ Հիշում ես մի հատ նախկին սառեցված սրբազան կար, որ ասում էր աշխարհակահաղական կենտրոններից ասել են այս ամեն ինչի վերջը գալու է, հատեն զայնագրությունա չէ եղել։ Եվ դա այսօր ապացուցում է Սամվել Կարապետյանի այդ ինքը եկել է ասում է մեկ դրամանոց վարչապետ։ Դա նշանակում է աշխարհակահաղական ինչ որ կենտրոն, որոշելու է ինքը ոնց է վարել։ Շատ པարզ է որ կենտրոնն է տնելու։ Եթե այդ մարդը չգիտեմ, ինչ որ երկրում ռուսաստանցի գործակալ գործարար է եւ հաղթարշավ բառը չի կարող ասի, բարձա չէ որ իրան ընդեղից ինչ որ գերություն կգա եւ ինքը ամոթա ու նկատել ես որ իրանց փող բաժանողներն են իրանց նման խոսում այդ զայնագրությունները որ հակակոռուպցիոնը տարածում է իրանց փող բաժանողներն էլ էլի իրանց նման են խոսում ցավի գտանելով շանվարը երկարացնելով մի բան հիշեցի մի ֆիլմ կա որը որ ինձ մոտ ասոցացվում է այդ զայնագրությունների հետ ֆիլմը կոչվում է Տուպո Իշո Տուպի այ ախպեր մի ամիս հա բացատրում են որ ուղիղ կապով չի կարելի զանգահարել հաջորդ զանգողը նոր զանգում է ուղիղ կապով ու խոսում է ես էլի փողից նայում եմ ասում դե Ժորժ կարող է մարդիկ որ ասում եք ուղիղ կապ չեն հասկանում ասեք տելեգրամով զանգի սրանով զանգի այս խեղ կատակությունը կամ ասենք այդ քո ասած Խեք մի հոգու վրա թողում սաղի ցավի գայ ձեր ցավը տանը սաղի ցավի կտանելով սռոկվեք ալեց այդ խեշտը սաղի Պալիտ կանեն իրաց բանը։ Դե ամփոփենք, հա, այդ ջան, վաղը արաբկիրում ենք լինելու, այսօր էս եթեր կտանք երևի իրական չէ։ Վաղը արաբկիրում ենք լինելու 00-ից նաև ովքեր կդիտեն մեզ եւ կուզենան միանան մեր քարոզարշավին հրավիրում ենք Կոմիտաս 23 հասցե մեր շտաբն է։ Այնտեղից սկսելու ենք, վաղը նաև ես ու դու անընդհատ ինչ որ եթերներով կփորձենք մարդկանց ցույց տալ, թե ինչքան լավ են տրամադրված մարդիկ փորձում են ծրագիր հասկանալ, ինչ է առաջարկում կոնկրետ ուժը։ Արաբկիրում միշտ մեր կուսակցությունը շատ լավ
քվեները ստացել, Արաբկիրում ունենալու ենք շատ լավ քարոզարշավ, ովքեր որ կուզեն միանան, թող գան միանան, շատ դրական է, որ բոլորը բուկլետները վերցնում են, ծրագրերը կարդում են, շատ լավ են արձագանքում, շատ լավ են դիմավորում Արամ Սարգսյանին, ու այս լավ նոտայի վրա ես զգում եմ, որ հունիսի 7-ից հետո Հանրապետություն կուսակցությունը շատ լավ տոկոսով, շատ լավ թիմով ներկայացված է լինելու խորհրդարանում ու մենք կառուցելու ենք բղնձաձուլարան Հայաստանում, մենք հանքարդյունաբերությունը մեծացնելու ենք, տարեկան 1 միլիոն խորանարդ մետր բղնձի հանքաքար ենք օգտագործելու ու դրանից հետո մեր բյուջեն հնգապատկվելու է 5 տարվա ընթացքում, ունենալու ենք 45 միլիարդ բյուջե, բանակը զինելու ենք, Ալիևին կանչելու ենք, ասելու ենք արի անկլավներից խոսանք, արխային էլ նայելու ենք Մասիս Սարի ուղղությամբ, Կապանից քաղաքացիական պայմանագիրը նայի Արագածի ուղղությամբ, մենք երբ որ հայտնվենք խորհրդարանում, ամբողջ հայ ժողովուրդը հանգիստ կարա նայի Արարատ լեռան ուղղությամբ։ Եվ սա պահանջատիրություն չի, սա ընդհանրապես Հայաստանի Հանրապետության հզորության մասին է։ Ես մի քիչ տեղայնացնեմ, մենք հայտնվելով խորհրդարանում Ամազոնը բերելու ենք Հայաստան, այո բյուջեն հնգապատկելու ենք, իսկ հնգապատկված բյուջեն դա նշանակում է օրինակ 5-6 անգամ ավելի բարձր թոշակներ, ոչ թե ինչ-որ 10,000 դրամով թոշակ բարձրացնել, դա նշանակում է առնվազն 2-3 անգամ նվազագույն աշխատավարձնա բարձրանալու, դա նշանակում է պետության տնտեսությունը այնպիսի թռիչքային աճ ապահովելու, որ մենք իրոք մենք այդ ժամանակ բարձր վարձատրվող աշխատատեղերի եւ աշխատողների խնդիր ենք ունենալու, ոչ թե գալու ենք օթից 100,000-ից ավել հնդիկ աշխատի, ասենք 300,000 աշխատատեղ ենք բացելու։ Եվ մենք մի կարևոր շատ բան կա, Ժողովուրդ ջան, մենք այս ծրագիրը գրելուց նաև կարգախոսի վրա շատ երկար մտածել ենք եւ կարգախոսը այնպեսի կարգախոս է, որ ոչ թե Հանրապետություն կուսակցության կարգախոսն է, այլ յուրաքանչյուր հայի կարգախոսն է, որտեղ յուրաքանչյուր հայ պետք է մտածի իր երեխաների համար, իր ապագայի համար եւ Հայաստանի համար։ Այդ դրա թիվն էլ 11-ն է, Ժողովուրդ ջան։ Վեր Ժողովուրդ ջան, ընտրեք համար 11-ին բոլորի ծրագրերը կարդացեք, ձեզնից հասնում է մենակ լսել, մտածել, վերլուծել բոլոր ծրագրերը, խորը վերլուծեք ու ես միանշանակ համոզված եմ, հայ մարդը, ով որ ուզում է ապրի Հայաստանում, արարի Հայաստանում, լավ ապրի Հայաստանում, գնալու է, ընտրելու է համար 11 քվեաթերթիկը։ Շնորհակալություն, վաղը եթե հետաքրքրի ձեզ, մենք մեր Facebook-յան էջերով ուղիղ եթերներում կլինենք, կարող եք հետևել քարոզարշավին։